Ողջույն, սիրելի գործարարներ։ Դե ինչ, եկեք անկեղծ լինենք, եթե ձեզ ծանոթ է այն իրավիճակը, երբ հաճախորդի հարցումը ուղղակի կորում է Facebook-ի կամ Instagram-ի անվերջ նամակների մեջ, ուրեմն այսօրվա մեր զրույցը հենց ձեզ համար է։ Մենք խոսելու ենք մի գործիքի մասին, որը վերջ է դնում վաճառքի քաոսին ու ապահովում է իրական չափելի աճ։ Խոսքը Amo CRM-ի մասին է։ Եկեք միասին բացահայտենք, թե ինչպես է այն փոխում խաղի կանոնները։ Շատ արագ անցնենք մեր այսօրվա պլանի վրայով։ Սկզբում կխոսենք այն խնդիրներից, որոնք, վստահ եմ, շատերիս են ծանոթ։ Հետո կհասկանանք, թե ընդհանրապես ինչ բան է CRM-ը։ Կտեսնենք, թե ինչու է հենց Amo CRM-ը համարվում լավագույն լուծումը մեր օրերում, և ամենակարևորը կտեսնենք, թե այս ամենը ինչպես է աշխատում իրական կյանքում։ Դե ինչ, սկսեցինք։ Եկեք խոսենք այն ամենատարածված գլխացավանքներից, որոնց բախվում են աճող բիզնեսները։ Տեսեք, արդյոք սրանց մեջ ձեզ կճանաչեք։ Ամեն ինչ սկսվում է հենց այս պարզ, բայց, համաձայնեք, շատ ցավոտ հարցից։ Հաճախորդը գրում է ձեր Facebook-յան էջին, տասնյակ այլ նամակների մեջ այդ հարցումը ուղղակի կորում է։ Իսկ արդյունքը։ Դուք կորցնում եք ոչ միայն պոտենցիալ հաճախորդ, այլև իրական գումար։ Ծանոթ է, չէ՞։ Ու այս խճճված պատկերը շատ շատերին է ծանոթ։ Մենեջերը պատասխանում է իր անձնական հեռախոսից ու ամբողջ ինֆորմացիան մնում է իրա մոտ։ Իսկ ի՞նչ կլինի, եթե նա, օրինակ, գնա արձակուրդ։ Վերջ, ամբողջ շփման պատմությունը կորավ։ Սա հենց այն քաոսն է, որտեղ խոստումները մոռացվում են, հարցումները անպատասխան են մնում ու բիզնեսը ըստ էության կորցնում է վերահսկողությունը։ Լավ, հասկանալի է, որ խնդիր կա, բայց ինչպե՞ս կարգի բերել այս ամբողջ քաոսը։ Պատասխանը շատ պարզ է՝ CRM համակարգ։ Եկեք հիմա հասկանանք, թե դա ինչ է իրենից ներկայացնում շատ պարզ լեզվով։ Եթե շատ պարզ ասենք, CRM-ը ձեր բիզնեսի կենտրոնական ուղեղն է, մի տեսակ կենտրոնական շտաբ։ Այն մի տեղում հավաքում է բոլոր հաճախորդներին, նրանց հետ ունեցած բոլոր շփումները, նամակագրությունը, զանգերը, առաջադրանքները, ամեն ինչ։ Սա թույլ է տալիս ձեզ տեսնել ամբողջական պատկերը և ավտոմատացնել ձանձրալի, ռուտինային գործողությունները։ Իսկ ի՞նչ է անում CRM-ը գործնականում։ Նախ, պատկերացրեք, որ այն մի մեծ ցանց է, որը որսում է յուրաքանչյուր հարցում բոլոր հնարավոր տեղերից, լինի դա սոցցանց, էլ-փոստ, թե զանգ, ոչինչ չի կորչվում։ Երկրորդ, այն ձեզ քայլ առ քայլ ուղղորդում է վաճառքի ողջ ընթացքում, վստահ լինելով, որ ոչ մի հաճախորդ մոռացված չէ։ ԵՒ երրորդ, ամենահետաքրքիրը, այն ավտոմատացնում է ձանձրալի գործերը և տալիս հստակ վերլուծություն, այսինքն դուք որոշումներ եք կայացնում ոչ թե ենթադրությունների, այլ փաստերի ու թվերի հիման Լավ, շուկայում բազմաթիվ CRM համակարգեր կան, բայց ինչու ենք մենք այսօր խոսում հենց Amo CRM-ի մասին։ Ինչո՞վ է այն առանձնահատուկ, հատկապես այն բիզնեսների համար, որոնք ակտիվ շփվում են հաճախորդների հետ մեսենջերներով ու սոցցանցերով։ Պարզապես նայեք այս համեմատությանը։ Ավանդական CRM-ները հաճախ այնքան ծանրաբեռնված են ֆունկցիաներով, որ վաճառքի մենեջերին դրանք ուղղակի պետք չեն, դրանք բարդ են, դժվար յուրացվող։ Իսկ Amo CRM-ը բոլորովին այլ փիլիսոփայություն ունի։ Այն ստեղծված է հատուկ վաճառքի թիմի համար և ամենակարևորը՝ հաղորդակցության համար։ Բոլոր մեսենջերները՝ Facebook, Instagram, WhatsApp, Telegram հավաքվում են մեկ պատուհանում։ Սա նշանակում է, որ ձեր թիմը սիրով է օգտագործելու այս գործիքը, որովհետև այն իրականում հեշտացնում է իրենց կյանքը։ Իսկ Amo CRM-ի գաղտնի զենքը Salesbot-ն է։ Սա սովորական չաթբոտ չէ, սա ձեր անխոնջ 24 վայրկյան 7 աշխատող օգնականն է։ Պատկերացրեք, գիշերը ժամը 3-ին հաճախորդ է գրում, ու բոտը ակնթարթորեն պատասխանում է, ճշտում նրա կարիքները ու առավոտյան ձեր մենեջերին փոխանցում արդեն պատրաստի տաք լիդ։ Սա ուղղակի ժամանակի խնայողություն չէ, սա վաճառքի տեմպի անհավանական արագացում է։ Լավ, տեսությունը հետաքրքիր է, բայց եկեք տեսնենք այս ամենը ինչպես է աշխատում իրական կյանքում։ Քայլ առ քայլ կդիտարկենք մի շատ պարզ օրինակ։ Ուրեմն, պատկերացրեք մի շատ սովորական իրավիճակ։ Ասենք Աննան տեսնում է ձեր գովազդը Facebook-ում և որոշում է հարց տալ ձեր բիզնես էջին հենց մեսենջերով։ Հենց որ Աննան սեղմում է «ուղարկել» կոճակը, սկսվում է, կարելի ասել, մոգությունը։ Մոռացեք ձեռքով ինչ-որ բան մուտքագրելու մասին։ Amo CRM-ն ավտոմատ կերպով որսում է այդ հաղորդագրությունը և ինքնուրույն սկսում վաճառքի գործընթացը։ Այլևս ոչ մի հարցում չի կորչի։ Եվ այսպես, հենց հարցումը հայտնվում է համակարգում, Salesbot-ը կարող է միանգամից պատասխանել. «Բարև ձեզ, Աննա, շնորհակալություն մեզ դիմելու համար։ Ինչո՞վ կարող եմ օգնել»։ Դրանից հետո մենեջերը ստանում է ծանուցում և տեսնում է ամբողջ նամակագրությունը, շարունակելով զրույցը հենց CRM-ի միջից։ Այլևս պետք չէ մտնել Facebook։ Ու ամենակարևորը, համակարգն արդեն ստեղծել է գործարքային քարտը, որպեսզի այս հաճախորդը երբեք տեսադաշտից դուրս չմնա։ Եվ ահա ամենակարևորը՝ արդյունքը։ Առանց CRM-ի ձեր վաճառքի ձագարը նման է անցքերով դույլի, որտեղից հաճախորդները ուղղակի դուրս են թափվում։ Ամուր CRM-ի շնորհիվ ձեր ձագարը դառնում է ամուր։ Յուրաքանչյուր հարցում մշակվում է, իսկ ձեր թիմը վերածվում է իսկական արդյունավետ մեքենայի, որը փակում է գործարքներ։ Շատ լավ, բայց պետք է հասկանալ մի կարևոր բան։ Ուղղակի CRM գնելը դեռ բավարար չէ։ Այն պետք է ճիշտ կարգավորել, հարմարեցնել հենց ձեր բիզնեսի առանձնահատկություններին։ Սա ուղղակի ծրագրի տեղադրում չէ, սա բիզնես գործընթացների վերափոխում է։ Ու այստեղ ձեզ պետք է հուսալի գործընկեր։ Հենց այստեղ էլ մենք ենք Amobit-ը, Amo CRM-ի պաշտոնական գործընկերը Հայաստանում։ Մենք ուղղակի ծրագիր չենք վաճառում, մենք կառուցում ենք ձեր վաճառքի ամբողջական համակարգը։ Մենք սկսում ենք ձեր բիզնեսի աուդիտից, որ հասկանանք ինչ է ձեզ պետք, հետո կարգավորում ենք համակարգը հենց ձեզ համար, ուսուցում ենք ձեր թիմին և ապահովում մշտական աջակցություն։ Մեր նպատակն է, որ CRM-ը դառնա ձեր իրական օգնականը, ոչ թե հերթական գլխացավանքը։ Դե ինչ, հիմա, երբ դուք արդեն տեսնում եք ամբողջական պատկերը, թե ինչպես կարող է ժամանակակից CRM-ը փոխել ձեր բիզնեսը, կարծում եմ, ժամանակն է գործելու։ Եթե այս տեղեկատվությունը ձեզ համար օգտակար էր, անպայման բաժանորդագրվեք մեր ալիքին և մեկնաբանություններում գրեք, թե ինչ այլ թեմաներ կուզենայիք, որ մենք քննարկենք։ Իսկ եթե դուք արդեն զգում եք, որ պատրաստ եք ձեր բիզնեսը տեղափոխել հաջորդ, ավելի կազմակերպված մակարդակ, ապա մի հապաղեք։ Կապվեք Amobit-ի հետ։ Մեր մասնագետները կանցկացնեն անվճար խորհրդատվություն, հասկանալու հենց ձեր կարիքները և առաջարկելու լավագույն լուծումը։ Շնորհակալություն ուշադրության համար։